Այսօր ազգային ժողովում քննարկվել է տեսալսողական մեդիայի մասին օրենքում փոփոխություն ու լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Սիսակ Գաբրիելյանը նշել է, որ այսօր որևէ կարգավորում չկա կաբելային օպերատորների մոտ հերոստալիքների հերթականության հետ կապված, իսկ նախագիծը միտված է կարգավորելու այս հարցը։ Ըստ այդմ հերոստալիքների հերթականությունը լինելու է հետևյալ կերպ. հանրային հերարցակողներ, հանրապետական, մայրաքաղաքային ունեցողներ, այնուհետև մարզային հեռուստաընկերություններ։ Վերջում նոր միայն կաբելային օպերատորները հեղինակազորված հեռուստաալիքները կարող են դասավորել իրենց ցանկությամբ։ Եթե ավելի բարձ խոսեմ, երբ հեռուստացույց եք միացնում անկախ նրանից դա կաբելային որևէ օպերատորի միջոցով եք դիտում, թե սովորական ձեր հեռուստացույցի թվային ընդունիչով, կարգավորում չկա եւ ալիքները ըստ հերթականության ամեն մեկը, հանրային մուլտիպլեքսի դեպքում ոն հերթականությունը տրվում է, բայց կաբելայինների դեպքում չկա որևէ սահմանափակում եւ շատ դեպքերում հանրային մուլտիպլեքսում առկա հեռուստաընկերությունները, օրինակ, տեղ չեն գտնում տասնյակում եւ օրինակ ոչ լիցենզավորված, այլ հեղինակազորված հեռուստաընկերություններ հայտնվում են կաբելային հեռուստաընկերությունների, ասենք, տասնյակում, որոշ դեպքերում նույնիսկ երկու հեռուստաալիք են ունենում, մեկից միջև 10 հերթականության մեջ։ Այս նախագծով ընդհանրապես կարգավորվում է, որ այսուհետ անկախ քաղաքացիների մասով ասեմ, որ անկախ նրանից նրանք դիտում են կաբելայինով, թե իրենց հեռուստացույցի թվային ընդունիչով, բոլորի մոտ ալիքների հերթականությունը կլինի նույնը, եւ ըստ այդմ առաջ հերթին նախապատվությունը տրվելու է հանրային հեռարձակողներին, հետագայում արդեն հանրապետական սփռում ունեցողներին, մայրաքաղաքային սփռում ունեցողներին, եւ շատ կարեւոր եմ համարում, մարզային հեռուստաընկերությունները նույնպես կլինեն մայրաքաղաքային սփռումից հետո, այսինքն կաբելային օպերատորները մեզ բոլորիս հայտնի, հա չտամ անուններ կամ մի քանիսին տամ, որ Կովաս չդիտվի, Յուքոմ, Ռոստելեկոմ, Արփինետ եւ այլն, իրանց բոլորի դեպքում հերթականությունը կլինի հանրային հեռարձակողներ, այսինքն այս պայծրությամբ ունենք երկու այդպիսի հանրային հեռարձակողներ, հետո հանրապետական սփռում ունեցողները, մայրաքաղաքայինները, մարզայինները, հետո նոր արդեն կաբելային հեռուստաընկերության օպերատորները ազատ են իրենց ցանկությամբ հերթականությունը ում ուզեն, ասում են նաև վաճառեն, այս դեպքում կարող են հանգիստ վաճառել, շարունակել վաճառել տեղերը։